Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետում Տեր Շահե Աբեղա Անանյանը դասախոսություն է կարդում գուշակություններ թեմայով։ Քրիստոնեության զարթունքին զուգահեռ այսօր երբեմն մարդիկ ծնահավատության գիրկն են ընկնում և հաճախ էլ հոգևորականին դիմելու փոխարեն ապավինում են գուշակների օգնությանը։ Գուշակի թակարդին զոհ են դառնում նաև բազմաթիվ երիտասարդ աղջիկներ, որոնք անձնական կյանքի երջանկությունը միամտաբար կապում են սանազան մոգությունների հետ։ Իսրայելի մի թագավոր, Սավուլ անունով, որոշում է գնալ և պատերազմից առաջ խորհրդակցել Աստծո մարգարեների, այսինքն իմանալ Աստծո կամքը։ Բնականաբար Աստծո կամքը չի արտահայտվում այնպես, ինչպես ինքն է ուզում։ Հետևաբար Սավուլը մի տեսակ կորցնում է վստահությունը Աստծո մարգարեության կամ Աստծո կամքի նկատմամբ և գնում է խորհրդակցելու վհուկի, գուշակի կամ կախարդի հետ։ Եվ ինչ է ստացվում, Աստված մի տեսակ Սավուլին այլևս զրկում է իր հովանավորությունից։ Դասախոսությունից հետո հայր Սուրբը գրեթե մեկ ժամ պատասխանում էր ուսանողներին հետաքրքրող հարցերին։ Հոգևորականի ներկայությունն այնքան սպասված էր, որ ներկաները շուտով սկսեցին այլ թեմաներով հարցեր հնչեցնել։ Դրանք վերաբերում էին ինչպես առաքելական դավանաբանությանն ու եկեղեցական սովորույթներին, այնպես էլ մայր եկեղեցու դիրքորոշմանը հոգևոր, մշակութային, սոցիալական ամենատարբեր հարցերի նկատմամբ։ Ապագա սերունդը, ապագա սերուցքը մեր հասարակության, մեր հայ հասարակության համալսարաններում է։ Մասնավորապես հումանիտար համալսարաններում, հումանիտար գիտությունների մեջ, որովհետև գիտեք, մեր ամբողջ հումանիտար մշակույթը, ազգային մեր մշակույթը ներծծված է քրիստոնեությամբ։ Եվ մասնագետի համար և ընդհանրապես գիտնականի համար անհրաժեշտ է և կարևոր իմանալ քրիստոնեական այն տարական արժեքները, որոնցով հաճախ պայմանավորված ընդանում են այս կամ այն ուսումնասիրության ոլորտը կամ ընդհանրապես մարդու գիտնականի ներքին հոգեվիճակը։ Ֆակուլտետի դեկանի տեղակալ Ռուբեն Մելքոնյանը վստահեցնում է, որ նմանատիպ հանդիպումները շարունակական բնույթ են կրելու։ Ուսանողներին արդեն առաջարկվել է կազմել իրենց հետաքրքրող թեմաների ցանկը, ըստ որի կծրագրվեն հետագա դասախոսությունները։ Մեր պարտքն է ամեն ինչ անել, ծառայելու և համախմբվելու հայ առաքելական Սուրբ Եկեղեցկոքին։ Այսպես բարձրակարգ աստվածաբանների և հոգևորականների ներկայությունը և նրանց դասախոսությունները մեր ուսանողությանը շատ նաև այլ նշանակություններ ունեն, դրանով մենք նաև տեսնում ենք և հասկանում ենք ընդհանրապես հոգևոր աշխարհի, ընդհանրապես աստվածաբանության տարբեր խնդիրներ, որոնց պատասխանները մենք փնտրում ենք և նման հոգևորականների շնորհիվ նաև կարողանում ենք ստանալ։ Նշան Աբասյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական Կյանք։